Արմավիրի մարզի քրեական ոստիկանության աշխատակիցները շուրջ 30 ժամ որոնողափրկարարական աշխատանքներ իրականացնելուց հետո Մարգարեի դաշտերից հայտնաբերել են արցախցի 75-ամյա Ժաննա Անտոնյանին ոտաբոբիկ սառած վիճակում։ Ավելի վաղ հայտնել էի, որ Արմավիրի մարզի Վարդանաշեն գյուղի բնակիչ 1950 թվականի ծնված Ժաննա Անտոնյանը անհետացել է։ Ընտանիքի անդամների խոսքով նա երեկ ժամը 15:00-ի սահմաններում դուրս էր եկել տնից և այլևս չէր վերադարձել։ Կնոջ թոռը՝ Արտակը, «Իշխանություն» լրատվականի հետ զրույցում պատմել էր, որ տատը հիշողության խնդիրներ ուներ և հաճախ էր ասում, թե ուզում է վերադառնալ Արցախ։ Ժաննա Անտոնյանն ապրում է դստեր և փեսայի հետ։ Ընտանիքի անդամները շնորհակալություն են հայտնում բոլոր նրանց, ովքեր մասնակից են եղել որոնողափրկարարական աշխատանքներին։ Լիա Սարգսյան, «Իշխանություն» լրատվական։ Արման ջան, մի հատ դաշտատի տվյալներն եմ լավ վերցրեք։ Պարկ է, բաբու, արխային պարկ է։ Անում ես թռնած, կյամա։ Կյամա։ Դրեք ջան, շարժվանք, հա։ Թող բանանեն միանգամից հիվանդանոց տանեն։ Մի հատ Հա, վայ ջան, մի հատ կազմակերպեք, թող տանեն հիվանդանոց, այս վիճակը պետք Լավ ես, տատի ջան։ Լավ ես, բաբո։ Լավ ես, հա, դե լավ է։ Ճիշտ է, որ ուզել ես Արցախ գնալ։ Օզաս քինաս ձեր տոն, շեննս օզա քինաս։ Քեզ աս հաց է։ Հա, բաբո։ Թակղարց է։ Շեղս քեց հա։ Հաց է, ես օզա քյոս։ Всё, լավ, всё, Արցախ, всё։